Սիմոնյան հայտնի դարձավ, որ պաշտպանական բյուջեն է կրճատվելու մոտ 15%-ով։ Ընդդիմությունից այսօր արդեն գնահատականներ հնչեցին, որ սա ուղիղ նշանակում է, որ իշխանությունը շարժվում է Ադրբեջանի պահանջով, ապառազմականացում եւ առհասարակ զինվելու, այդ կարողությունները ավելացնելու գործելակերպից հետքայլ։ Սրան ինչպես կարձագանքեք եւ այս Սրան արձագանքեմ, հետո հաջորդը։ Իսկ ընդդիմությունը, որ իր բյուջեն իր օլիգարխներով մեծացնում է, կարում է աղքատ ՔՊ-ից իշխանություն վերցնի։ Կարծում եմ, կարծես թե ոչ, որովհետեւ դրանով չի որոշվում եւ օպտիմալացումը եւ ինչ որ չափ բան տեղափոխելը որևիցե նշանակություն չունի։ Իրանք շատ բան են ասում։ Այսինքն ինչ, իրանք ենթադրում են, որ մենք պետք է մեր բյուջեն այնքան մեծացնենք, որ Ադրբեջանի նավթ ունեցող եւ գազ ունեցող Ադրբեջանի կամ ՆԱՏՕ երկրորդ բանակ Թուրքիայի հետ, այդ ինչքան, ես ասենց ասեմ, ամբողջ բյուջեն է դրա մասին չի, դա բան է, դա կներեք, ներողություն եմ խնդրում, թող ոչ մեկ չնեղանա, անկեղծ չեմ ուզում որևիցե մեկին վիրավորեմ, բայց դա համ դեմագոգիա, համ մանկամտություն է, ով ավելի շատ փող ունի, նա է ճիշտ տրամաբանությունը, կներեք, բայց այդ պարագայում չի գործում։ Հետո երկրորդը, պարտադիր չի դու շատ ծախսես, պարտադիր դու արդյունավետ ծախսես։ Մի բանը արդյունավետ ծախսես, մի բանը շատ ծախսես։ Ու չգողանաս կարևորը։ Իսկ ընդդիմադիրները այդ գողանալու մասով թող մեկնաբանություն անեն։ Խաղաղության հաստատումը, որի մասին հայտարարվում է, կապ ունի այս որոշման հետ, պարոն Սիմոնյան։ Բոլոր որոշումները կապ ունեն ու կապ են ունենալու մեր երկրի շահերի հետ։ Այսինքն մենք նայելու ենք մեզ ինչն է ձեռնտու։ Մենք ինչ որ պահից սկսած, կարող է այն ամենասկզբում, կներես, կարող է այն ամենասկզբում ինչ որ սխալներ նմանատիպ եղել են, որ մենք ընկել ենք ինչ որ կարծրատիպերի, ինչ որ տրամաբանությունների մեջ, հա, բայց բոլոր այս վերջի ժամանակահատվածների դեպքում մենք նայել ենք, թե մեր երկրին որն է ձեռ տալիս սահմանադրությունը։ Մենք 2020 թվականին կորոնավիրուսից առաջ, համաճարակից առաջ արդեն սկսել էինք այդ փոփոխությունը։ Փոփոխությունը, հա, բայց նոր իրողություն եկավ, նոր իրողություն եկավ, եւ մենք պետք է նա փակեք էլի այդ դուռը կամ ձենը ցածրացնենք։ Ձենը կտրեք։ Պարոն Սիմոնյան, նկատի ունեմ նախաստորագրված պայմանագիրը ազդեց, որ պետական ծախսերը ՊՆ-ի մասով պակասեն։ Կրկնում եմ, որևիցե մեկի կողմից պահանջ չի եղել նման բան, որը որ մենք հաշվի ենք առել եւ դրանից ելնելով նման որոշում է կայացվել։ Երկրորդը, բոլոր որոշումները, բոլոր ռեֆորմները պայմանավորված են մեր երկրի շահից։ Մենք նույնիսկ, չգիտեմ, համազգեստն ենք փոխելու։ Հիմա կգանք ասեն, հետա եկանա։ Չէ, տենց ինչ-որ տրամաբանություն չկա, նույնիսկ գույնը բան, գիտեմ, շատ հետաքրքիր, հա, շատ սիրուն բան է ստա։ Հա, ոչինչ, հիմա պրոցես է, ինչ ես ուզում։ Անցնենք այսօրվա օրակարգին, իմ Այո, խնդրեմ։ Դա ինչքան եք ռեալ համարում մեկ, եւ երկրորդ, արտահերթ ընտրություններ հնարավոր են, որովհետեւ եթե նայենք մի քիչ դրա իրական ռեալ կողմին, դա ձեզ է ձեռնտու արտահերթ խորհրդարանական ընտրությունները, որովհետեւ դուք եք պատրաստ հիմա այդպիսի ընտրությունների։ Մենք որևիցե, ինչ ասեմ, քննարկում նույնիսկ չենք ունենում այս լսումների հետ կապված։ Լսումներ են, թող լսումներ անեն, ընդդիմությունը կրկնում է նույն թեզերը, որը որ փողոցում է կրկնել վերջի 4-5 տարվա ընթացքում, թող մի հատ էլ ստեղ կրկնի։ Երկրորդ, ընտրությունները արտահերթ դրա կարիքը չենք տեսնում։ Այո, այսօր առաջին անգամ եմ ես այսօր, ի դեպ, լսել բանախոսներից մեկից, որ իրենք առաջարկում են ընտրություն։ Պատկերացնում եք, 4.5 տարի է անցել, ընտրությունների մնացել է մոտավորապես 8 ամիս, Աբրահամյանը։ Մոտավորապես 8 ամիս է մնացել։ 4.5 տարի առաջին անգամ մենք լսում ենք, որ ընդդիմությունը ասում է արտահերթ ընտրություններ։ Դուք հասկանում եք ընդդիմության Ինչու, որտեւ իրանք պատրաստ չեն։ Մի քանի բանի պատճառով պատրաստ չեն։ Առաջին, իրանք գիտեն, որ իրանք չեն ընտրվելու։ Այնուամենայնիվ բոլոր ընդդիմադիրները, բոլոր ընդդիմադիր, հա, այսօր մենակ Հանրապետականն է հայտարարել, որ արտահերթ ընտրություն, բայց մնացած որ նույնիսկ այսօր Հանրապետականը չի ասում, Աբրահամյանը առաջին անգամ տենց լղոզված ինչ-որ բան հնչեցրեց, որովհետև հա, իրանք պատրաստ չեն։ Երկրորդը, իրանք գիտեն, որ իրանք պարտվելու են, չէ՞, հիշում են հայտնի արտահայտությունները այն բանի մասին, որ ընտրությունը պետք է իրանք չկազմակերպեն, բայց միևնույն ժամանակ այսօր Իշխան Սաղաթելյանը ասում է, դե հա, ընդունում ենք, որ իշխանությունը այսօր լեգիտիմ է։ Բայց 2021 թվականին, երբ որ կյանքի եւ մահի հարց էր, պատերազմից 6 ամիս էր անցել, իշխանությունը ընտրություն կազմակերպեց եւ ընտրությունները ինքը այսօր արդեն նաեւ հրապարակայնորեն ընդունում է, որ լեգիտիմ է իշխանությունը, իրենք ինչ ընտրություն, իրենք եկել ասել են, եկեք Վազգեն Մանուկյանին տանք, հետո եկեք Կանադայի քաղաքացի Վազգեն Գալստանյանին տանք, հետո կորոշեն։ Իրանք ընտրությունների պատրաստ չեն։ Մենք հենց վաղն էլ կարող ենք գնալ ընտրությունների, բայց դրա կարիքը աճ կա, երկրորդը մեր ժողովուրդը մեզ 5 տարով պատվիրակել է եւ դա արդար այդ ընտրությունները, տեսեք, դուք շատ հետաքրքիր բան եք ասում, ասում եք դուք պատրաստ եք, իրանք պատրաստ չեն ձեզ է ձեռ տալի։ Այդ ընտրությունները պետք է ձեռ տալ ժողովրդին։ Այսինքն մենք միշտ անկեղծ ենք եղել եւ ես չեմ պատրաստվում ժողովրդին խաբեմ, ասեմ, որ ես ինձ հիմա լավ է, դրա համար ես հիմա գնում եմ ընտրություն։ Ինչ եմ դնում անունը, որ ասեմ ես հիմա գնում եմ արտահերթ ընտրություն, որովհետեւ ես ուզում եմ շուտ վերընտրվեմ, քանի ընդդիմությունը պատրաստ չի։ Չէ, դա ազնիվ չի, դա ազնիվ չի մեր ժողովրդի նկատմամբ։ Այդ ընտրությունը կլիներ ոչ թե երկրի, ոչ թե ժողովրդի մասին, այլ քաղաքացիական պայմանագրի մասին։ Իսկ մեր ժողովուրդը այնքան խելացի է, այնքան քթի ծակով է, կոլեկտիվ իմաստությունը մեր ժողովրդի բարձր է, մենք այդտեղ ընդհակառակը կարող է շատ վատ տվյալներ գրանցել։ Բայց տեսեք, դուք ասում եք, որ մեղադրանքների մասին ինչ այս օրակարգի, այսօրվա օրակարգի մասը ձեր կարծիքով։ Բազմաթիվ մեղադրանքներ։ Գիտեք ինչ, գիտեք ինչ, անգործությունը նույնպես ինչ որ գործ է։ Հիմա իրանք զբաղված են ինչով։ Երկու կարմիր գծով թել է անցնում այս խոսակցության մեջ։ Առաջինը, իրար մեղադրում են գոյություն չունե, այսինքն ոչ այն մեկի ձենն է հերիքում մեզ իմպիչմենտը, ոչ այն մեկին, վայ, տեսա ես, նայել եմ, սխալ գիտես։ Ոչ այն մեկին ձենն է հերիքում, ոչ այն մեկի ձենն է հերիքում։ Հիմա լավ էլի, խնդրում եմ, էլի, լավ էլի։ Պարոն Սիմոնյան, բայց ասում եք, որ 5 տարվա մանդատ է տվել ժողովուրդը, բայց կառավարության ծրագիրը ըստ էության ինչը որ գրած էր 5 տարի առաջ, չի իրականացել այս կառավարությունը եւ ընդդիմության գլխավոր մեղադրանքը դա է, որ ըստ էության կառավարությունը եթե չի կատարել իր ծրագիրը, պետք է հրաժարական տա։ Այստեղ խնդիրը հենց դրանում է։ Շատ բարի, նախ եւ առաջ աշխարհում գոյություն չունի որևիցե կառավարություն, աշխարհում գոյություն չունի, աշխարհում գոյություն չունի որևիցե կառավարություն, որ 100%-ով մաթեմատիկական ճշմարտությամբ կատարում է բոլոր այն բաները, որոնք որ գրված են կառավարության ծրագրի մեջ, որտեվ իրողությունները փոփոխական են։ Միայն նախ մի հատ կարծիքի մասին խոսեմ, էլի չեմ խոսում փաստաթղթի մասին, չեմ խոսում սկզբունքների մասին։ Նախ բոլորին եմ ասում, միայն հիմար մարդը իր կարծիքը չի փոխում, երբ որ իրողությունները փոխվում են։ Միայն հիմար մարդը մեր երկրում վերջին 5 տարվա ընթացքում 2021 թվականից հետո տեղի են ունեցել Ղարաբաղյան դեպքերը, հայերի դուրս հանումը Ղարաբաղից, 2023, 2022, 2021 թվականի ռազմական, բայց այդ իրողությունները Հայաստանի Հանրապետության քաղաքականության եւ բյուջեի կատարողականի վրա ազդեցություն ունենում է, թե չի ունենում, կամ լավ, չենք կատարել, բայց լինում է, չէ, դեպքեր, երբ որ ասում ես, օրինակ, պայմանական 7%-ային աճ կունենաս, բայց 8 ես տալիս։ Այդ տրամաբանությամբ պետք է ընդդիմությունը գա, ասի մի տարի եկեք ավելացնենք մեր իշխանության։ Առանցքային հարցերում եք ձախողել, պարոն։ Հասկանալի է, իսկ իրանք իրանց առանցքային հարցում ձախողել են, թե հաջողել են։ Իրենք իշխանություն չեն։ Չէ, իրանք իշխանություն են, այ հենց պրոբլեմը է դա, ներողություն, հենց պրոբլեմը այն է, որ իրանք մտածում են, որ իրանք իշխանություն չեն, դուք էլ դա կրկնում եք։ Ընդդիմությունը Չէ, բայց այ շատ շնորհակալ եմ Լուսինե ջան, բայց իրականում ինչ են անում։ Իրանք ունեն փոխնախագահի պաշտոն, որպեսզի իրար չունեն փոխնախագահ, դա թորը դատարկ է, իրանք ունեն հանձնաժողովների նախագահների պաշտոն, իրանք ունեն պատվիրակությունների մասնակցության տեղ, իրանք ունեն պատգամավորական գործունեության իրավունք։ Մենակ չէ, չէ, չեն օգտվում։ Պետք է անկեղծ լինենք, հիմա չեն օգտվում, հա։ Նախագծերը, օրենքները, Մի հատ բան ասեմ ձեզ, մի հատ բան ասեմ ձեզ։ Եկեք մի հատ, եկեք, ով ասեց էական չի։ Շատ ձեզ թվում է, ձեզ թվում է, որ մի հատ հարց տամ, այ սենց էս բոլոր ձեր հարցին ի պատասխան։ Եկեք մի հատ տենց իրականություն պատկերացնենք, որ իրանք 60%-ով իշխանություն են, քաղաքացիական պայմանագիրը ես, Նիկոլ Փաշինյանը եւ մնացածը 40%-անոց ընդդիմություն ենք ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Մենք իշխանություն չէինք լինի։ Մենք 6 ամիս հետո իշխանություն իրանց ձեռից կվերցնենք։ 6 ամիս հետո։ Ինչա՞։ Չէ, չէ։ Անի ջան, ես ձեր, Անի ջան, Անի ջան, բարև ձեզ, բարև ձեզ։ Ես ձեր հարցերին չեմ պատասխանել։ Որտեվ դուք անձնական դաշտ եք մտել, ես ձեզ չեմ ցույց։ Ես ձեզ ձեր հարցերին չեմ պատասխանում։ Շնորհակալ եմ։ Այլ հարցեր կան։ Հայկ Սարգսյան։ Դրա մասին չեմ խոսալու, արդեն խոսացել։ Շրջակա միջավայրի նախարարություն դիմել։ Արդեն խոսել եմ դրա մասին, կխոսեք, հա։ Արդեն կհարցեմ։ Ընտրություններում առաջիկա դուք 50+1 կստանաք։ Ես վստահ եմ, ես վստահ եմ, ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը մասնավորապես ամսի 8-ի համաձայնագրից հետո եւ այն քայլերից հետո, որոնք արվում են եւ արվելու են մինչեւ ընտրություններ, եթե առաջ մտածում է 51-ը հաստատ կլինի, ես հիմա վստահ եմ, որ մենք շատ ավելի շատ ձայն ենք ստանալու, քան 2021 թվականի ընտրություններին, կարող ենք նույնիսկ դրա հետ կապված մարժ գանք։